Yeah. Երեխեք, բայց սուր է մեր գեղեցկուհին, մեր միս թզուկ 2022-ը։ Երևի ոչ մի տաքսիստ չի համաձայնվել, որ իրա մեքենան նստի, դրա համար էլ ուշանում է։ Տոմա, ինչես մի անգամից վատը մտածում, կարող անգելը ձեռու ոտը ջարդվել է, դրա համար չի կարող անգելը։ Չէ, դժվար, որ ձեռներն ու ոտերը ջարդածելներ, ես պիտի ջարդածելներ, բայց ես խառն եմ ես քանի ու։ Երեխեք, մտածում եմ կարող ա 8 ժամի դուրս ա եկել, թափառող շների հետ իրան էլ են հավաքել արե։ Շատ հնարավոր է։ Այ ոնց ա վրես ազդում այդ անդուրը։ Ոնց որ ես աշխատեմ ինքը ուտի։ Դու բայց այդ Մաշայի պահով չէ՞ իր ասում տենց։ Հա բայց Մաշան բառից բուն իմաստով էր տենց անում։ Թոմա ես այն օրը կգցեմ, շունը ձեռիցդ հաց չի վերցնի։ Մաշա, հաց ես թողել, որ վերցնի։ Երեխեք, իհարկե կներեք, բայց ես ամեն ինչի իմաստին չէ։ Լիլի, գժվել ես, դու ստեղ կանգնած ես, ոնց պիտի քո մասին տենց բաներ խոսեի։ Վայ, հա, ճիշտ է, ես մոռացել էի, որ դուք մարդու հետևից եք խոսում։ Պետք լինի դեմից եք խոսա։ Չէ, չէ, սոն պետ չի։ Եկեք նամյոք անենք, թող ինքը հասկանա, ինքնակամ դուրս գա։ Հա, օրինակ երեք, որ եկավ ավտոից իջավ, թաքուն գնացի մեքենայի ակերը ծակեցի։ Լուրջ։ Հետո։ Հետո տաքսու շոֆերը դուրս եկավ, ձենը գցեց գլուխը։ Երեխեք, որ գա, եկեք արհամարենք։ Արհամարանքը ամենաուժեղ զենքն է։ Բայց շուտ ասեիք իմանայի, որ հետևից ռեպլիկ են անում, ընկերս կարար ուղակի արհամարե։ Լիլի, ինձ թվում է, ուղեղդ կարանտինի մեջ է։ Տոմա, այսինքն։ Դե աշխատում է, բայց սահմանափակումներով, էլի։ Լավ, երեխեք, վսյո, գալիս է, չենք մոռանում, արհամարում ենք։ Կարը ձեզ աղջիկներ։ Կներեք, որ ուշացա։ Երեխեք, ուրեմն այն օրը սեմուչկա է առել, ընենց համով սեմուչկա էր, ոյ, սենց նստեցի, ա, չրթում, չրթում, չրթում էի, մեկ էլ մի հատ վատ, դառնահամ, սենց նապշած մի հատ, սենց ինչ-որ, սենց հատիկ ընգավ ատամիս տակ, ու այդ սա պուպուշ համով սեմուչկայի էֆեկտը փչացրեց։ Վայն այս ծոնր եմ շնչում, երեխեք, ոնց որ մեկը նստած լինի շնչիս, մի հատ օտար մարմին։ Ինչ ահավոր է մեր երկրում, բարձրագույն ավարտները տաքսի են քշում, ժողովրդական արտիստները հարսանիքներ են վարում, ասում եմ ինչ լավ կլիներ, որ ամեն մարդ իրա գործով զբաղվեր։ Չեմ հասկանում, ինչ է կատարվում ստեղ։ Բինա ջան, հեռախոսիդ համարը կտաս։ Հա, 1900-ը։ Ուրեմն այն օրը մտնում եմ բանջարեղենի խանութ, տեսնում եմ կահամները ասես սիրուն շարված, ու այդ սիրուն կահամների մեջ դրած էր մի հատ քյալամ։ Մաշայի օրինակը պարտադիր պիտի ուտելիքից լիներ։ Չեմ հասկանում, ձեր եք առնում։ Չէ, Բինա ջան, ձեր չենք առնում, ուղղակի մենք քեզ արհամարում ենք։ Բայց ինչ եք արհամարում, որ չեմ կարա ասեմ։ Ինչի՞։ Որովհետև եթե հետդ խոսամ, կնշանակի ես քեզ չեմ արհամարում, դրա համար հետ չեմ խոսում։ Բայց դու հիմա խոսում ես իմ հետ։ Հա, բայց դեմքի չեմ նայում։ Բայց որ լինի, բոլորը քեզ արհամարում են։ Ինչի՞։ Որտեվ խոսալուց հետդ ոչ մեկ դեմքի չի նայում։ Լավ, Բինա, մենք քեզ ուզում ենք հանենք այս ակումբից։ Վայ, ինչի՞ երեխեք։ Ես աշխատակին շատ ա պետք, ես գումարի կարիք շատ ունեմ։ Ե, գումարի կարիք ունես, գնա մետրոյի դեմը կանգնի, խեստ է կանգնել։ Վայ, չէ, երեխեք, լուրջ եմ ասում, ընտանիքը ես եմ պահում, երեխուս կնգա, ամուսնուս, սաղ իմ վզին են նստած։ Քո վզին են նստած, դրա համար ես տենց կոլոտ։ Բինա, ախր ճիշտ հասկացի, դու ես ակումբի մոխրոտիկը ոնց որ լինես, հլ քեզ նայի։ Ինչի՞, որ բոլորդ նախանձում եք դրա համար։ Չէ, որ կոշիկներդ փոքր ռազմերա։ Բինա ջան, ստեղ աշխատավարձը մաքսիմում քո ճանապարհը ծախսին հերիքի։ Եթե ախորժակդ մեծ է, կհիասթափվես։ Ճիշտ է ասում։ Ու հետո, ստեղ մեծ ախորժակ մենակ մաշան ունի։ Երեխեք, լուրջ ես աշխատանքին շատ ա պետք։ Երեխեքիս ես եմ պահում, ամուսնուս։ Ինչի՞ դու ընկեր չունես։ Այ, Լիլի, նոր ասաց, որ ամուսին ունի։ Հա, բայց ընկեր չունի։ Ասում ես էլի, դաժե Բինան ա ամուսնացած, ծտք ինչ անճաշակ են տղամարդիկ։ Իսկ ես նստած թախտին, սպասում եմ բախտին։
Բայց արի ու տես, որ թախտն էլ է ամուսնացել, իսկ ես դեռ ոչ։ Մերսի։ Բինա, եթե ուզում ես մնաս, ուրեմն ինչ ասենք պետք է անես։ Այսինքն դառնամ ձեր ծառան։ Հա, դու էլ ոչ ասիր ծառա։ Ամո, չի։ Ստրուկը։ Ոայ, դու զմել անել ես ակումբից։ Ես ուզում եմ սակը ստրուկստի։ Ոայ, դու ստրտին տակ մնաց։ Բինա ջան, մի լացի։ Այ գրկեմ քեզ, Բինա ջան, մի լացի։ Այո։ Այո։ Սրանք երջանկության արծուկները, Լիլի ջան։ Այսինքն ու երջանիկ է, որ կոպես ընկերուհի ունեն, ավելի պիտ կրկենի։ Երեխեք, սիրտս չդիմացավ, բինարի ես է քեզ գրկեմ։ Ջալ, ավա տոմջա լավ գրկաց եմ։ Չհասկացա։ Ես ինչ ողբեք կապեմ։ Նույն ձեն օգնի, ինձ ուզում են հանել ես ակումբից։ Ինչի եք ես խեղճ երեխուն ուզում հանել ակումբից։ Հազիվ ձեր անտաղանտների պազլը հավաքվել էր։ Բայց ինչ է խեղճ երեխա։ Դե որտև համ խեղճա, համ երեխա։ Հա, դե քո դիմաց ցանկացած կենթանի մարդ երեխա է, Լուիզ ջան։ Զարա, քո հումորները դու հարթուկում ես։ Չէ, կյանք։ Բա ինչի ես ենս տափակ։ Լուիզա, մենք ուզում ենք Բինային հանենք ակումբից, ոնց որ մեր մեջի սպիտակ ագրավը լինի, չի ինտեգրվում։ Շատ ճիշտ ես ասում, որովհետև մնացածը սև ագրավներ եք։ Վայ, մերսի Լուիզ ջան, որ ինձ պատերժկա ես անում, ինչ լավ, ես կլինի միա ձերը դրապուրեմ։ Իսկ վիզիտ։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև։ Բարև։ Ինչ է եղել, ես ով ա լացացրել Բինը։ Ինձ ուզում են ես ակումբից հանեն, բրատ։ Ախ, եղբայր։ Ո՞վ ա տենց ինքնագլուխ որոշումներ ընդունել։ Բինան պտի մնա, լսեցիք։ Դի մնա խանութ մանութ կգրա բան։ Գնացեք պատրաստելու, արագացրեք։ Կար։ Հա, Մար ջան։ Կար ջան։ Ինձ էլ կուղարկես խանութ։ Գնա։